Լինում է, չի լինում, մի միջին վիճակագրական հայ է լինում։ Այս մարդն անընդհատ պայքարում էր հավասարակշռ և նորմալ կյանքի համար, սակայն տարաբնույթ դեպրեսիաները ժամանակ առ ժամանակ ներխուժում էին նրա կյանք։ Ամենից պարբերական դեպրեսիան, որ ամեն տարի հիմնականում կոմունալ վճարումների տեսքով ու անհաղորդ դեմքով այցելում էր ձմեռն էր, իսկ ձմեռվանից կար միայն մի փրկություն։ Հուսադրողն այն էր, որ փրկությունը ևս պարբերաբար կրկնվում էր։ Մեր միջին վիճակագրական հերոսը դեռևս աշակերտական տարիներից գիտեր, որ գարունը վերածնվող կյանքի խորհրդանիշն է։ Դաշտերը կանաչում են, ծառերը ծաղկում, թռչունները սկսում են ծլվելալ, և պարտադիր բոլոր աշակերտները դրա մասին կամ շարադրություններ են գրում, կամ եթե շատ փոքր են, հանդեսներ կազմակերպում։ Դպրոցական հանդեսներն ու շարադրությունները շատ կարևոր էին, բայց նաև ինչ-որ իմաստով խոցելի, որովհետև օրինակ մեր միջին վիճակագրական հերոսը դպրոցից հետո չէր կարողանում ազատվել գաղապարներից, և օրինակ գարուն ասելիս մի շատ կոնկրետ բաներ էր պատկերացնում։ Գարնան բերած մյուս կարևոր խորհրդանիշը սերն էր։ Մեր հերոսը դա գլխավորապես բացատրում էր օրգանիզմի ֆունկցիոնալության ավելացմամբ։ Բնության ծաղկման հետ մարդիկ ավելի սուր էին սկսում զգալ սիրո կարիքը, և դա բնականաբար արտահայտվում էր ամենատարբեր միջոցներով, բայց հատկապես երգերով։ Իհարկե, հաճախ էին լինում դեպքեր, երբ ագրեսիան շփոթում էին սիրո կամ գարնանային զարթոնքի հետ, բայց դա նաև մշակութային հիմք ուներ, քանի որ կոպտությունը երբեմն համարվում էր խիստ ընդունելի։ Տարեցտարի, սակայն, կոպտությունը նահանջում էր իր տեղը զիջելով պարզ սիրուն։ Գարունը մեր հերոսի հայրենիքում ավանդաբար շատ քիչ էր տևում։ Բնակավայրեր կային, որտեղ ձմեռը նախատեսվածից երկար էր մնում, իսկ ամառն ավելի շուտ էր գալիս։ Այլ պատճառներ ևս կային, որ գարունը դարձնում էին առավել սպասված, թեև դպրոցում դրա մասին չէին սովորեցրել, բայց մեր հերոսը գիտեր, որ գարունը նաև փոփոխությունների խորհրդանիշն է, փոփոխություններ, որ պետք է ավելի լավը դարձնեին կյանքը։ Իհարկե, գարնան սպասելիքները միշտ չէ, որ իրականանում էին, բայց այն, ինչ խորհրդանշում էր գարունը, սպասված էր բոլորի կողմից։ Ահել թե ջահել ոգևորվում էին լավի, նորի, սիրո սպասումից, թեև հանուն արդարության պետք է նշել, որ երբեմն սպասումն ավելի ոգևորիչ էր, քան բուն փոփոխությունը, բայց դա էլ իր բացատրությունն ուներ։ Անդադ փոփոխվող կյանքը չէր կարող միայն սպասումների վրա հիմնված լինել, իսկի տարբերություն սպասումների, որոնք միշտ իդեալական են, փոփոխությունները լինում են շատ շոշափելի և հետևաբար անկատար։ Կարուն եկավ իարս թարս կարտոլ է կարտոլ, յար կարտոլի դմերեմ, կարտոլ կթիտ մերեմ, մեզ բջուր է կարտոլների դմերեմ։ Այսպես ամեն տարի ամեն գարնան հետ մեր միջին վիճակագրական հերոսը լցվում էր նոր կյանքի, սիրո և փոփոխությունների ոգևորությամբ, մինչև որ գալիս էր շոքը և նրբագեղությունն ավարտվում էր։ Գևորգ Մինտերյան, Սուրոնկին։